Առողջությունը պետք է սկսենք այսպիսի մի տխուր օրինակից, բայց այս տխուր օրինակի եւ տխուր օրինակների մեջ մենք դասեր ունենք սովորելու։ Ամուսնացան երկու երիտասարդներ, աղջիկը 21 տարեկան Յոան Քենիսոնը եւ տղան Լուիսը 23 տարեկան։ Փսակադրության արարողություն եղավ, հետո reception էր, հետո կերուխումներ։ Խմեցին, ուրախացան, կենացներ ասեցին եւ երիտասարդ զույգը տուն էին վերադառնում եւ սկսեց իրենց վիճաբանությունը եւ վիճաբանությունը ընթացք ստացավ եւ բնականաբար երևի մեքենան դուրս եկան վիճեցին եւ գիտեք այս ամբողջ ինչով ավարտեց ընդամենը 1-2 ժամ էր անցել իրենց փսակադրությունից աղջիկը նստավ մեքենան ու քշեց երիտասարդ 23 տարեկան Լուիսի վրայով սպանելով նրան Այսպես է մարդը կարող է լինել ամենաբարին, ամենացանկալին, ամենաօրհնյալը, դու այդ մարդու հետ շփվելուց ու խոսելուց հիացմունք ապրես, բայց մարդը կարող է դառնալ աշխարհի ամենավերջի գազանից ավելի գազան։ Նրանք վստահ սիրահարված էին, նրանք սեր էին փոխանակել, նրանք եկել էին մեկտեղ ամուսնանալու եւ ամբողջ շրջապատին ուրախացնելու, բայց ինչով ավարտվեց։ Մեկի սպանությունով, մյուսի բանտարկությունով։ Գիտեք, ամեն ուր է մեր conflict, վիճաբանությունները, անհամաձայնությունները, խոսակցությունները, հետնախոսությունները, բամբասանքները եւ այդպես շարունակ։ Մենք ամեն ուր տեսնում ենք այս սոցիալական հասարակարգի բոլոր բջիջներում, դա լինի ընտանիք ամուսնություն, դա լինի գործի վայրում, դա լինի դպրոցում, դա լինի քաղաքական ասպարեզում, հեսա տեսնում եք։ 3 տասնյակ ու 100 հազարավոր Վաշինգտոն DC-ում բողոքն էին բարձրացնել իրենց։ Ամեն ուր նույնն է։ Սրանից մի քանի տարի առաջ մեր գործի վայրում մի ինժեներ կրթված ընտանիքի տեր, երեխաների տեր որոշեց իր տնից հրացանը բերի սպանեց 2 մանեջերի, երրորդի վրա 7 հատ կրակեց, բայց չգիտեմ ինչպես, որտեվ ամեն ինչ այդ կնոջից էր սկսել, բայց նա կենթանի մնաց եւ վերջում իր ինքնասպանությունով ավարտվեց։ Ամեն ուր այս իրավիճակն է, ամեն ուր։ Ու ամենատխուրը գիտեք ինչու՞ն է, որ նույնիսկ եկեղեցիները դրանցից ձերբազատված չեն։ Եկեղեցիներում են ներս մտնում այդ բողոքները, այդ պատերազմները, այդ տկարությունները։ Եվ ես պիտի մի օրինակ պատմեմ, մի իրական դեպք։ Քանզաս նահանգի Վիչիթա քաղաքում եկեղեցի կար։ Եկեղեցին 600 անդամակցություն ունեցող եկեղեցի էր։ Ու չգիտես ինչու հանկարծ սկսվեց տկարությունը։ Եվ հովիվը հետևյալն է պատմում իրավիճակներից մեկում։ Կիրակի օրը պաշտամունքի ընթացքում 4-ը տեղից ելան ու բարձրացան բողոքելով, անիծելով, կանչելով բարձրացան բեմ։ Սուրբ գիրքը փակեցին հովիվի առջև, միկրոֆոնը վերցեցին ու դրանով զարկեցին հովիվի գլխին։ Մոտեցան դաշնակահարին, ձեռքերը ոլորեցին, որ չշարունակի նվագելը եւ սկսեցին շփոթություն առաջացնել։ Ինչ էր մնում եկեղեցու հովվական կազմին, փոլիս զանգել։ Եվ ասո խոսքը ասում է, ինչքան խղճուկ ողորմելի է, որ մենք հոգևորներս մեր խնդիրները պետք է տանենք աշխարհայինների մոտ լուծելու։ Բայց նման իրավիճակում ինչ պետք է անել։ Պատերազմի դուրս գայր։ Փոլիս եկավ, ձերբակալեց տարավ, բայց եւ այդպես 1-2 անգամ եւ հետաքրքիր է, որ գիտեք, փոլիսներն են այդ մասին խոսում։ Փոլիսները ասում են, այստեղ ամբողջ վեճի պատճառը ոչ դրամն էր, այլ միանշանակ մեկ բան, փառքը, իրենք էին ուզում, կառավարել, իրանց ձևով լինել։ Սիրելիները սրտի ցավով պետք է ասեմ ընդամենը թռուցի կարգով, մենք եւս նման տխուր պահով անցանք։ Գիտեք ամեն անգամ, երբ որ եկեղեցում նման իրավիճակներ է ստեղծվում, Գիտեք, մի խումբ մարդ կամ մարդկանց նրանց ցանկությունն է, որ եկեղեցու հովին ու կառավարող ականձմին առնեն իրենց ձեռքի մեջ։
Ես իմ 20 եւ ավելի տարիների հովական ծառայության մեջ մի քանի անգամ հանդիպել եմ նման իրավիճակում, որ նրանք փորձում են որ քեզ դարձնեն, գիտեք ինչ, արեմնայով ասում են խամաճիկ, խրտվիլակ, որ նրանք քեզի ասում են, որ ինչքան կարող ես քարոզել, ինչ նյութի մասին կարող ես քասորցել, եւ ինչպես պետք է հագնվես, եւ ինչպես մարդկանց հետ ձեռնվես, եւ ինչ ծառայություններ անես, եւ ինչ ծառայություններ չանես, ինչ թեմաների մասին խոսաս եւ ինչ թեմաների մասին չխոսաս։ Եթե դուք ասեք, որ այդ հովիվը արդեն մարդ է ու հովական ծառայություն անելու, թե խամաճիկ է, խրտվիլակ։ Եվ դից սկսում է ինչը Եվ սրտի ցավով եկեղեցու 600 անդամակցություն ունեցող եկեղեցու անդամները ինչ արեց դարձան 50 հոգի։ Այսօր եթե նայես շուրջ բոլորդ չկա նման եկեղեցի, որ նման նեղություններով ու դժվարություններով չի անցել։ Եվ այդ բոլորը շարժառիթները որտեղից է սկսում։ Ինչու են երկու սիրահարված զույգերը մեկը մյուսին սպանում ընդամենը ամուսնությունից 2 ժամ հետո։ Ինչու է եկեղեցում մեկը, որը չի սիրում հովիվը, ծառայությունը, կարգը եկեղեցու, չի համեստորեն դուրս գալիս ու մեկ ուրիշ եկեղեցի իրամանտրի, փառք Աստծո, միայն Գլենոքս փողոցի վրա երևի 20 հատ եկեղեցի գոյություն ունի։ Բայց փորձում եմ մնալ եւ ամեն ինչ անել, փչացնել, ոչնչացնել, բաժան անել, մասնատել։ Ինչ է եթե ոչ եսասիրությունը։ Մարդը ուզում է տեսնել, որ միայն ինքն է, ուրիշ ոչ մեկ բան։ Իր ձևով է, ուրիշ ոչ մեկի ձևով։ Իր կամքով է, ոչ մեկի կամքով։ Եվ պատահական չէր, երբ որ աշակերտները Քրիստոսին խնդրեցին իրենց աղոթ սովորեցրի, առաջի բառը որ ասեց աղոթեք, որ որևէ մեկիդ կամքով չէ, այլ Աստծո կամքով լինի ամեն բան։ Աստված մի արասե, եթե մենք փորձենք մեր կամքը գործի դնելու։ Գիտեք սիրելիներս, իմ ասելիքս նա չէ, որ մենք պետք է դադարենք ամեն մեկս ուրույն լինելու։ Ամեն մեկս մեր դաստիարակություն ենք, մեր ընտանեկան, ամեն մեկս մեր կրթություն ունենք, մեր ապրելակերպ ունենք, մեր տեսանկյուն ունենք այս աշխարհի, մեր ըմբռնումը ունենք, այո հավատացինք, այո վերստին ծնվեցինք, բայց ամեն մեկս Տիրոջ համար յուրահատուկ ենք։ Ես չեմ կարող ու սպասում չեմ կարող ունենալ, որ բոլորը միանշանակ իմ նման աղոթեք, իմ նման ծնկիկ, իմ նման ոտքի լինեք, իմ նման խոսեք, իմ նման շարժվեք ու ինչ անեք, ապրեք։ Դա չի լինի։ Ամեն մեկս տարբեր ենք եւ որոշ հարցումներում տարբեր ամբողջացում ունենք, տարբեր որոշումներ ունենք։ Բայց գիտեք ինչ, գեղեցկությունը նրանում է, որ մենք տարբեր ենք, բայց Քրիստոսի մեջ մեկ ենք։ Դա է որ ցույց է տալիս այս աշխարհին, որ այս եկեղեցում Քրիստոս է որ փառավորվում է, այդ սիրո միաբանությունն է որ գալիս է։ Ամեն մեկս էլ պակասել ենք մեր կյանքում, ամեն մեկս էլ մեկս մյուսի վրա ինչ ենք արել, նեղվել ենք, նեղացել ենք, բարկացել ենք, արտահայտվել ենք, ցավացրել ենք ու ցավել ենք։ Եվ ժամանակ առ ժամանակ, երբ որ ես բեմից հայտարարում եմ, ոմանքը թվում է, որ ես ինչ եմ անում։ Սխալ արտահայտություն եմ անում, բայց հավատացնում եմ ձեզ, որ մեր աստվածապաշտությունը պետք է լինի լի իրավ ազատության կամքի մեջ։ Եթե ինչ-որ մի բան ես եկեղեցում քեզ դուր չի գալի, դու լի իրավ այդ ազատություն ես իմ հետ քննելու ու հարցաքննելու։ Դու լի իրավ ազատություն ունես թողնելու ես եկեղեցին, բայց չթողնելու Քրիստոսին ու նրա սերը։ Եկեղեցին չէ որ մեզի փրկելու է, Քրիստոսն է որ մեզ փրկելու է։ Մենք գալիս ենք եկեղեցի որ նրան ճաշակենք։ Մենք չենք գալիս որ այս եկեղեցու անունի պատկանելությունը մեր վրա կրելով սպես հպարտ քայլենք։ Գիտեք ես Գլենդելի Սուրբ Երրորդության հակ եկեղեցու անդամն եմ։ Ես Քրիստոսի անդամն եմ, նրա մասն եմ։ Եվ դու ստիպված չես որ ես եկեղեցու անդամը լինես, որպեսզի փրկվես։ Լինի այն եկեղեցու անդամը, որ հոգով ու սրտով ու միաբանությունով, եկեղեցու այն անդամը, որ կարող ես ինչ-որ բաներ զիջել հանուն սիրո ու միաբանության։ Այդտեղ է հրաշքը իրականանում, այդտեղ է գեղեցկությունը։ Կենդանական աշխարհում ժամանակ առ ժամանակ ոմանքը սիրում ենք նայել դրվագներ, հատվածներ, այսպիսի մի կենդանի կա,
Rhinoceros, ռնգեղջուրը, հսկայական կենդանի է, Rhinoceros, նա եթե երբևիցե տեսել եք, նա սիրում է մտնել այդպես ճահիճների մոտ, ճահիճների մեջ, այդպես կեղտաջրերի մեջ, ու երբ որ դուրս է գալիս, վստահ եմ, եթե երբևիցե գոնե մի հատ հատված դիտել եք, կտեսնեք, որ փոքրիկ թռչուններ անմիջապես գալիս են նստում են իրենց մեջքի վրա, այդ հսկայական կենդանու մեջքի վրա եւ սկսում են ինչ անել, վայելել այդ փոքրիկ ճիճուները, որ ինչ այդ Rhinoceros-ի այդ ռնգեղջուրի մեջքի վրա մնացել է։ Բայց մի հետաքրքիր փաստ եմ ուզում ասել։ Այս կենդանին իր այդ ամբողջ հսկայությամբ, գիտեք ինչ, շատ վատ տեսողություն ունի։ Եվ թռչունները, այդ փոքրիկ թռչունները ոչ միայն վայելում են այդ համեղ իրենց ճիճուները նրա մեջքի վրա, այլ հենց որ տեսնում են, որ այդ ռնգեղջուրին իրենց վտանգ է սպառնում, նրան հիշեցնում են, զգուշացնում են։ Ու դու մտածում ես, ինչպես կենդանական աշխարհում երկու այդպես կենդանիներ կարող են իրար հետ համագործակցել, բայց մարդը, որ Աստծո մեծագույն ձեռքի ստեղծագործություն էր, կարող են այսպես իրար մորթել ու քերթել ու ոչնչացնել։ Դա ընտանիքում լինի, դա գործի վայրում լինի, դա եկեղեցում լինի, դա ուր որ ուզում է լինի։ Ցավալի է ու տխուր է, բայց փաստ է, իրականություն է։ Sorry, I forgot. Եվ այսօր մենք տեսնում ենք, ու ասում եմ ամենացավալի ու տխուրն է, երբ որ դու տեսնում ես եկեղեցի, որտեղ մենք ուզում ենք հավատալ, մենք այդ հույսով գալիս ենք, որ ամեն մեկս եկել ենք, ոչ թե որ մերը պնդենք, մերը հաստատենք, եկել ենք, որպեսզի Քրիստոսից առնենք, որտեղ մենք նրա կարիք ունենք, առանց նրա մենք կպակասենք, կտակարանանք, մենք կարիքն ունենք առնելու նրանից շնորհք եւ ողորմություն, եւ երբ որ մեկտեղ են գալիս, չեն գալիս մեկս մյուսի զննելու ու մեկս մյուսի վրա ինչ որ պակասություններ ու սխալներ գտնելու, գալիս են Քրիստոսին նայելու ու մեկս մյուսի համար աղոթող լինելու։ Բայց գիտեք, կենդանական աշխարհում նաև այլ կենդանիներ կան, որ ուզում եմ մի քիչ եւս նրանց մասին խոսալ։ Հայերենով շատ գեղեցիկ բառ կա, անգլերենով ասում են scavenger, բորենի, կենդանի տեսականիներ, որ նրանց ամբողջ քարակտերը սրանում է բաղկացած։ Նրանք երբեք դիմացի կենդանու հետ չեն կռվում, ու շատիր հետևիր խոսքիս։ Նրանք երբեք չեն կռվում որևէ կենդանու հետ։ Նրանք սպասում են, երբ երկու կենդանիներ իրար հետ կռվում են, եւ բնականաբար դրանցից մեկը պետք է հաղթի մյուսին։ Եվ երբ որ մյուսին հաղթում է, հաղթողը առնում է իր մասը ու բաժինը ու գնում է։ Հետո նոր հայտնվում է բորենին ու այդ լեշից առնում է իր բաժինը։ Մենք այս ամբողջ շաբաթ լսում էինք Հայաստանից 17 կուսակցություններ, որոնք միաբանվել են, որպես ինչ անեն, որպեսզի Նիկոլ Փաշինյանին ինչ անեն, հեռացնեն, դատեն, դատապարտեն։ Եթե մենք տեղյակ չենք կուսակցության գաղափարից, նա ողբան մեր հայ ազգի վրա, որ ընդամենը 2 միլիոն են Հայաստանում ու 20-ից ավելի կուսակցություն ունեն։ Այս Ամերիկայում 360 միլիոն մարդ ապրում, ընդամենը 2 կուսակցություն կա։ Դե իհարկե սխալը գալիս է մեր թավիշյակ կոչված հեղափոխությունից, որ ամեն մի փողոցային, եթե իր կնոջից կամ սիրածից խռովում էր կամ գործից զրկվում էր, գնում էր իր համար կուսակցություն էր բացում եւ այս պետությունը դեմոկրատիա պահպանելու համար հաստատում էին այդ ոչ ու փուչ ելած կուսակցությունները։ Սրանից 2 շաբաթ առաջ ես կարծեմ ասեցի այդ կուսակցությունների մասին։ Մի հատ իրավաբան էր հարցազրույց անցկացնում եւ այդ իրավաբանը ասեց կուսակցությունները կա որ ընդհանրապես իրենց անունը չեմ լսել, ես ծնվել եմ, կրթություն եմ ստացել եւ ես Երևանում եմ ապրում։ Ասեց կուսակցությունները որ կան որ գիտեմ որ իրենց անդամակցությունը 10 հոգուց չի հասնում նույնիսկ։ Սրանց կուսակցությունների մեծամասնությունը որևէ ընտրությունների չի մասնակցել։ Ես ես մի նկար պետք է ցույց տամ։ Սա է այդ բորենին։ Ու շադիր նա իր դեմքին
Կարող ես նմանեցնես ինչ-որ մեկի արհամարական քնծիծաղին։ Տեսնում եք, թե ինչ նմանություն կա այդ բորենի և այն նրա քմծիծաղի վրա։ Մի մարդ, որը հոկտեմբերին 8-ը ազգի առաջնորդերին սպանել տվեց ու մարսեց։ Մի մարդ, որ մարդ ամսին զոր քանեց իր սեփական քաղաքացիների դեմ ու 10 երթարդի մահվան պատճառը դարձավ ու դարձյալ մարսեց։ Գիտեք ինչ, մի քիչ առաջ բորենու ամբողջ քարակտերիստիկա, ամբողջ ապրելակերպն էի պատմում։ Այս 44 օրը, որ ամեն օր մենք քնում ենք ու հույսով արթնանում ու ամեն օր լսում ենք, որ հաղթելու ենք, այս բորենիները իրենց ոհմակներով, իրենց որջերի մեջ նստած ծիծաղում էին մեզ վրա, որտև առաջի օրվանից նրանք դավաճանեցին մեզ ու մեր ազգին։ Նրանք հառառում էին իրենց որջերում, որտև գիտեին, որ օրը կգա և իրապես կբացատրվի այն ամեն ինչը, որ 44 օր մենք հույսով ապրում ենք։ Այդպես է բորենու հատկությունը, այդպես են նրանք։ Նրանք երբեք դուրս չեն գալի պատերազմի։ Նրանք գալիս են, որ լեշից առնեն իրենց բաժինը։ Հայաստան երկիրը դուրս եկավ պատերազմը Ադրբեջանի և Թուրքիայի դեմ։ Ու երբ որ Ռուսաստանը միացավ նրանց, այո, Ռուսաստանը միացավ նրանց, և եկան ու իրենց հաղթանակի բաժինը առան ու տարան, հանկարծ 17 կուսակցական բորենիները հայտնվեցին, որ ջախջախված ու պատերազմի պարտություն կրած Հայաստանից իրենց բաժինը նաև գողանան։ Եվ դուք ինձ ասեք նրանց, կարող եք այլ կերպ նմանեցնեք այս կենդանական աշխարհում։ Ոչ մի կերպ։ Այո, մենք ցավ ենք ապրում, ցավը, որը այս նման ծանր իրավիճակներում, որ համարյա թե կորցրել ենք Արցախը, ես չգիտեմ վաղվա օրվա մասին, ես խոսում եմ այսօրվա մասին, այսօրվա տվյալներով մենք համարյա թե կորցրել ենք Արցախը, և եթե նման բորենիներ շարունակեն իրենց գործը ու գործնեությունը, մենք կկորցնենք մեր ամբողջ Հայաստան երկիրը։ Գիտեք, ամեն ինչ սկսում է այն օրվանից մարդու կյանքում, երբ ես ու դու նայելով մեր կյանքին հիշում ենք այն օրը, որ Քրիստոս հայտնվեց մեր կյանքի մեջ, և մեր մեջ փոխվեց մտածելակերպը, ապրելակերպը, շարժառիթները։ Մենք սովորեցինք նոր բառ ու բառապաշար և մեր կյանքի ու ապրելակերպից հանեցինք տակար ու խղճուկ բառեր ու բառապաշարներ։ Մեր խոսելակերպը փոխվեց, մեր ապրելակերպը փոխվեց, մեր շարժառիթները փոխվեց։ Եթե ձեզ հետ Աստծո խոսքը բերել եք այս երկար նախաբանից հետո, ուզում եմ միասին բացանենք Գործ առաքելոց 4-րդ գլուխ 32 և 33 համարներ ընթերցենք։ Acts chapter 4 verse 32 and 33։ Եվ հավատացյալների բազմության սիրտը և հոգին մեկ էր։ Ոչ նրանք ռոբոտ չէին դարձել, բայց նրանց սիրտը ու հոգին մեկ էր դարձել։ Եվ ոչ ոք չէր ասում իր ստացվածքի մեկի համար, թե իրանն է, այլ նրանց համար ամեն բաները ինչ էին, հասարակած էին։ Ոչ մեկ էլ չէր ասում, սա իմն է, այլ այն ամեն ինչ, որ կար եկեղեցում,
ու եկեղեցու տրամադրության մեջ բոլորին էր օգտագործվելու ի փառս Քրիստոսի եւ ի շինություն եկեղեցու եւ առաքյալները մեծ զորությունով վկայություն էին տալիս Տեր Հիսուսի հարության համար եւ մեծ շնորհք կար նրանց ամենի վրա ես այստեղ ամենը հասկանում եմ ոչ թե Ղուկաս ավետարանի հեղինակ այս գրքի ի նկատի առաքյալների այլ ամբողջ եկեղեցու վրա Աստծո շնորհքը կար որտեղ այդ եկեղեցին միանշանակ վկայում էր Քրիստոսի հարության զորությունը Գիտեք, այս վերջի երևի տասնամյակի ընթացքում, երբ գիտական աշխարհը սկսեց գեները ուսումնասիրել, որոշ մարդկանց մեջ, որը այդպես կարճած են գիտությունից, այնպես ոգևորում առաջացեց այս վերջերս այսպիսի մի հայտարարություն էի կարդում, այսպիսի մի statement էի կարդում, որը գիտությունը The technology make God obsolete. Որ գիտությունը, հառաջադիմությունը Աստծուն ոչնչացրեց, Աստծո գոյություն եւ ներկայությունը։ Եվ ես նայում եմ ու մտածում եմ ու պարզապես տեսնում եմ ու դու էլ ես տեսնում։ Երկնքի Աստված այս բոլորը լսում էր այս վերջի տարիների ընթացքում Եվ իսկապես սրտի ցավով ծիծաղում էր մարդկության վրա։ Եվ վերջի 1 տարին է։ Պարզապես 1 տարի։ 2019 թվականի նոյեմբերին սկսեց այս փոքրիկ աչքին չերևող վայրուսը եւ ողջ մարդկությանը ծնգի բերեց։ Ուր է այդ գիտությունը։ Ես գիտության դեմ հակառակ չեմ, ես մի փոքրիկ մասնիկ ունեմ այդ գիտությանը և իմ օրվա ապրուստը էտրա հաշվին եմ ես աշխատում, բայց, երբ որ մեծամտանում ես, երբ որ թողնում ես, որ եսը ու հպարտությունը քո մեջ գլուխ բարձրացի, զգուշացիր, Տեր այս փոքրիկ նշանները ցույց է տալիս, որ հպարտ ու եսասեր մարդ արարածին խոնարհեցնի, որ ճանաչի իր ստեղծողին եւ իր որդի Հիսուս Քրիստոսին, որ եկավ ինձ ու քեզ փրկելու համար։ Ոմանք այնպես են տես ոգևորված մեր ներկայությամբ գիտության մասին խոսում, Մտածել է, որ մենք գիտությունից բացարձակապես գաղափար չունենք, ձեզ համար գիտական փաստ բերեմ։ Bernard Rimland, Director of an Institute for Child Behavior Research։ Այո, նրանց ինստիտուտը ավելի շատ ուսումնասիրում է երեխաների, մանուկների ու պատանիների նրանց ներաշխարհը, նրանց ապրելակերպը, նրանց մեկը մյուսի հետ հաղորդակցվելը, բայց գիտեք, Այդ ուսումնասիրությունների մեջ ինչ եզրակացություն է եկել, what they discovered in their research, he found that the happiest people are those who help others. Որ ամենաերջանիկ մարդիկ նրանք են, որ գիշերը հանգիստ իրենց գլուխը դնում են բարձի ու քնելու, ոչ թե որ նրանց բանկային հաշվում զերոների թիվը ամեն օր շատանում է, այլ որ այդ օրը կարողացել են ինչ-որ մեկի ու մեկերի օգտակար և օգնական լինելու։ Եվ ամբողջ եկեղեցու սկզբունքը ու գաղափարը միանշանակ դա էր, որ Տերը մեզի օրհնեց, ոչ թե առնելու ու վայելելու, օրհնեց ուրիշի օրհնության պատճառը լինելու։ Ես Աստծո ներկայության մեջ ամբողջ խոնարհությամբ հպարտ եմ ես եկեղեցու համար, որ ընդամենը 2 կիրակի մենք կարողացանք $5,000 նվիրատվություն հավաքելու և ուղարկելու Հայաստան երկիրը։
Եվ մենք չենք դադարելու մեր նվիրատվությունները եւ մեր օգնությունը Հայաստանի։ Ընդամենը ուզում ենք պարզել ու ճշտել ու աղոթել, որ մեր Հայաստան երկիրը իր տեղը ու դիրքը գտնի։ Հետո ինչպես մենք այստեղից հայտարարեցինք ու մենք կշարունակենք օգնելու ու օգտակար լինելու, ոչ թե մեկ ամիս, ոչ թե մեկ տարի, այլ տարիներ ու տարիներ, մինչև այն օրը, որ Հայաստան երկիրը ոտքի կանգնի։ Հարցում, do you want God's greatest blessing on your life? Ուզում ես, որ Աստված քեզի ամենալավագույնով օրհնի, ով չի ուզում։ Խոսքը դրսի մարդկանց մասին չէ։ Խոսքը իմ ու քո մասին է, որ ճաշակել են Քրիստոսը։ Խոսքը իմ ու քո մասին է, որ հավատում ենք նրա օրհնությունների ու զորությանը։ Եվ բնականաբար մեզ համար ամենաերանելի ու ցանկալի պահն է, որ Աստծոց ավելի ու ավելինով օրհնվենք։ Մենք օրհնությունը այլևս չենք հասկանում նյութականի մեջ, պաշտոնի մեջ, դիրքի մեջ, փառքի մեջ։ Մենք օրհնությունը հասկանում ենք մեր ու նրա, մեր հոգու մասնակցությանը բաժնի մեջ, մեր տան պահպանությանը մեջ, եկեղեցու մեր ազգի պահպանությանը մեջ։ Then become a servant to others. Եթե ուզում ես, որ գիշեր հանգիստ գլուխը դնես բարձիր ու քնես, հավատացնում եմ, նրանք, որոնք միլիոններ ունեն իրենց դրամահաշիվների մեջ, նրանք գիշերը քնելուց մտածում են, ինչպես կարող են վաղը մեկ ուրիշ բան մոկոնել ու սարքել ու դասավորել, որպեսզի այդ զրոների թիվը մի հատով եւս ավելացնել։ Եվ ձեզ հավատացնում եմ դրա մեջ, բայց երանելի այն մարդը, որ գիշերը գլուխը դնում է բարձինը ու իր հոգու մեջ փառավարում է Տիրոջը, որ Տերը նրան օգտագործեց ինչ որ մեկ ընկածի, պակասի, հոգնածի, տխուրի օգտակար լինելու։ Աստված ստեղծեց մեզ մեկս մյուսի համար։ Եվ պատահական չէր, որ Աստծո խոսքը մեզ նմանեցրեց մարմինի, որի գլուխը Քրիստոսն է լինելու։ Այդ մարմինը կարիք ունի, այդ մարմնի մասնիկները կարիք ունեն մեկը մյուսին ճանաչելու ու մեկը մյուսի մասին հոգ տանելու։ Look for the way to be of help to others. Եթե փնտրես, եթե ուզես, եթե ցանկանաս, միշտ կա միջոց ու առիթ բերելու քո ծառայությունի փառս Քրիստոսի եւ ի քաջելան եւ ի օրհնություն սրա ու նրա, որ կարիք ունի։ Bless others, be quick to help others, live for others, live unselfish life. Այն օրը, որ ես ու դու կարողանանք այս կյանքից, մեր եսից, մեր էությունից, մեր կարողությունից մեկ դուրս գանք եւ ուրիշի համար ապրենք, այ իսկապես մեր մեջ երկնքի Քրիստոսի երջանկությունը կգա։ Մեկ կարողանանք մեր այս էությունից դուրս գանք ու ներս մտնենք այդ մարդու իրավիճակի, իրադրության, պայմանների, նեղության, դժվարությանը մեջ։ Եվ չմտածենք իր նեղությունը, թող ինքն էլ այդ մասին հոգ տանի։ Եթե մեզ հետ Աստծո խոսք ունենք, ես ուզում եմ բացանեք Առակաց գիրքը։ Proverb 11-րդ գլուխ, chapter 11. And first we're going to read verse 17 and then 25. 17. Ողորմած մարդն իր անձին լավություն կանե, բայց անգութ մարդը կտանջե իր մարմինը։ Էդ էլ հո ես չեմ ասում, Աստծո խոսքն է ասում։ Եվ Աստծո խոսքը կամ այո եւ ամեն է կամ որ չէ։ Դու չես կարող թերթես ու Եհովայի վկաների նման ասես, օ այս համարը ընդունում եմ, բայց սրա կողքի համարը ոչ։ Այդպիսի բան չկա։ Աստծո խոսքը կամ ամբողջովին այո եւ ամեն է կամ որ չէ։ Իզուր խաղ մի արա Աստծո հետ։ Որովհետեւ Աստված ոչ արած այն օրը, որ Աստված քեզ հետ խաղանի։ Վայա։ Դրա համար Աստված ասեց վայ ցեզի, եթե իմ խոսքերից մի բան ավելացնեք կամ պակսեցնեք, վայա ցեզի։ Եվ այստեղ Աստծո խոսքը միանշանակ 17-րդում ասում է, ողորմած մարդը իր անձին է, որ լավություն կանե։
Ողորմած մարդը ինչ անում, ֆիզիկապես մեկ ուրիշին օգնում է, բայց Աստծո խոսքը ասում է, նրան օգնելով դու ինքդ քեզ ես օգնում։ Այո, դա տրամաբանական բան չի, ամեն անգամ որ ձեռքը տանում ես ու ինչ որ մի բան ես օգնում, ամեն անգամ որ քո ժամից կտրում ես, քո առողջությունից, քո պայմաններից եւ մեկ ուրիշին ես տալի, դա մտքի պատուղ չէ, դա հոգու պատուղ է։ Այս խոսքը դու չես կարող մաթեմատիկորեն վերլուծես ու հասկանաս։ Դու չես կարող մտածես, լավ, ես ինչի գնամ ու այս մարդուն օթոյով ստեյց ընդեղ տանեմ, թող մեկ ուրիշ անի, թող հարևան անի, թող բարեկամն անի։ Բնականաբար մենք կարող ենք 11 միլիոն պատճառաբանություն գտնենք մեզ համար ու ասենք, որ հոգնած եմ, տրամադրությունն է, մեքենան լավ վիճակում չէ եւ այլն եւ այլն։ Ես ընդհանրեն օրինակ եմ բերում։ Այս կյանքը լեցուն է կարիքներով ու լեցուն են մարդիկ մեր շուրջ բոլորը, եթե ոչ ֆիզիկական, այլ նաեւ հոգեկան, ընտանեկան, գործի եւ ինչ որ բերումով եւ հիշիր, որ մեկ բառը կարող է այդ մարդու համար մի ամբողջ հարստության արժեք ունենա։ Եվ 25-րդ համարում այսպես է ասում. հայերեն թարգմանությունը հաջողակ չէ, դրա համար անգլերենը կկարդամ. օրհնություն տվող անձը կգերանա եւ ոռոգողը ինքն էլ կոռոգվի. A generous man will prosper. Մի քիչ գերանալ, մի քիչ prosper, այսինքն կօրհնվի, կաճի, կշատանա. A generous man will prosper. He who refreshes others will himself be refreshed. Եթե մեկ ուրիշի օրհնության, նորոգության, ուրախության, ցնծության, հավատքի հաստատման պատճառ եղա, համոզված եղի, որ Տերը քեզ չի մոռանա։ Եվ սրանք խոսքեր են Աստծոց առած ինձ ու քեզ համար։ Սրանք գրված ու ժառանգությունը տրված մեզի, որ կարդանք եւ Աստծո խոսքին վստահելով ամուր կարչենք նրանից։ Գիտեք, մենք մի նպատակ ունենք այս կյանքում ու մի նպատակ։ Մնացածը շարունակություն է, մեր աշխատանքը, ապրուստը, ընտանիքը, երեխաները, ճամփորդությունները, որոշումները, ընտրությունները, մեր թոշակի գնալը, մեր խնայողությունը, այդ բոլորը շարունակություն է։ Մենք մի մեծագույն նպատակ ունենք մեր կյանքի ապրած օրերի մեջ։ Եվ մեր մեծագույն նպատակը the truth of Jesus Christ we must proclaim, preach, present and speak. Մենք պետք է աղոթենք, մենք պետք է խոսանք, մենք պետք է վկայենք, մենք պետք է քարոզենք Քրիստոս Հիսուսի աստվածության մասին։ Դա մեր մեծագույն նպատակն է այս կյանքի մեջ։ Մնացած ամեն ինչ դրա շարունակությունն է։ Եվ Քրիստոսին քարոզել, խոսել, վկայել, հաստատել անպայման չէ, որ դու պետք է ինչ լինես, հովիվ լինես, ավետարանիչ լինես։ Այն օրը, որ Քրիստոսը մտավ քո մեջ ու դու հավատացի նրան, դու նրա ձեռքին եղար անոթ, միջոց, գործիք։ Եվ եթե դու հավատում ես ու ճաշակել ես նրա սերը ու քաղցրությունը, դու բացարձակապես կասկածելու, վախելու ու ամանչելու առիթը չունես։ Վստահ եմ նկատել եք, որ սոր աշխարհում մարդիկ ինչպես են քաշվում Հիսուսի անունը տալուց։ Աստված բոլորը ասում, Աստված, God, բայց այն երկվարկյանը, որ մեկը փորձում է ու համարձակվում է Jesus անունը, Հիսուս անունը կանչել, բոլորը ոնց որ դևերը մարդկանց մեջ սկսում է շարժվել, բոլորը անհանգստանում են։ Եվ այդ ինչ որ մի բան չի ասում ինձ ու քեզ, իհարկե ասում է, որ սատանայի պատերազմը Քրիստոսի հետ է, որովհետև Աստված հասկացողությունը դա universal հասկացողություն է։ Բայց երբ որ Քրիստոսի մասին է, դու էլ Քրիստոսին չես կարող ինչ անես, շփոթես Մոհամեդի կամ Բուդայի կամ Ռամակրիշնայի կամ որևէ մեկ ուրիշի։ Քրիստոսը ասեց ես եմ, որ եմ, ուրիշը չկա իմ նմանը, ճանապարհ ու ճշմարտությունը։ Ու ամեն անգամ որ նրա անունն ես տալիս, դու ճշտում ես դիմացինի համար քո ով լինելը։ Դու կարող ես նրա հետ ժամերով Աստծո մասին խոսաս։ Ես քեզ համոզված ասեմ, այն երկվարկյանին, որ քո շրթունքներից
հնչվեց Հիսուսի անունը, կտեսնես նրա դեմքի դիմագծերը փոխվեց։ Նա արդեն էլ հանգիստ չի, նա իր տեղը չի գտնում։ Բայց դա ինչ որ բան իմ ու քո մեջ պետք է փոխի, իհարկե ոչ։ Վերջը այսօր մարդիկ օրը ցերեկով գողություն են անում եւ չեն ամանչում։ Արժանա հիշատակ մայրս ասում էր, այդպես հիմա տխուր ասացված կար, չէ, ասում էր գողը գող չէ, մինչև որ չի բռնվել։ Այսօր ես իմ Հիսուսիս անունը քարոզելուց աման չեմ, վկայելուց աման չեմ։ Գիտեք, դրա համար Աստծո խոսքը գիտեր, ուստի մեզ համար պատգամ թողեց։ Եթե ինձ հետ բացանեք Մատթեոս ավետարան 10-րդ գլուխը, Matthew chapter 10, verse 32 and 33. Matthew chapter 10 verse 30 and 33 Մատթեոս ավետարան 10-րդ գլուխ 32 եւ 33 համարներում հետեւյալն է ընթերցում։ Արդ ամեն ով որ ինձ մարդկանց առաջին դավանե, ես էլ նրան կդավանեմ իմ հոր առաջին, որ երկնքումն է։ Եվ ով որ ինձ ուրանա մարդկանց առաջին, ես էլ կուրանամ նրան իմ հոր առաջին, որ դարձյալ երկնքումն է։ Is it fair? Yes. Արդար է, լի իրավ արդար է, լի իրավ արդար։ Սիրելիներս, մենք պետք է ժամանակ առ ժամանակ հիշենք, որ մեզ հասարակությունը չէ, որ բարձրացնելու է, հասարակությունը չէ, որ մեզ փրկելու է, օրհնելու է։ Այդ հասարակության մեջ ես կարող եմ առանձնացնել քո կինդ, քո ամուսինդ, քո երեխեքդ, քո հարևանդ, քո գործընկերդ, քո բարեկամդ, քո խնամիդ, դրսի փողոցից աստող որ նոր ես ծանոթացել։ Եթե դու որևէ մեկի մոտ ամանչեցիր Քրիստոսը, այդպես ասում, եթե դու ամանչեցիր ինձ վկայելու, ես էլ քեզ չեմ վկայի հորս մոտ, որ երկնքումն է։ Երբեք չմոռանանք, մենք դրա իրավունքը չունենք, որովհետև մարդկության մեջ սկսած Ադամից ու Եվայից մեկ հատ բարեխոս կա մարդկանց մեջ, եւ դա Քրիստոս Հիսուսն է։ Ուրիշ բարեխոս չկա ու չի կարող լինել։ Եվ այդ կոչումը, եւ այդ պատիվը նա իր կյանքի գնով վաստակեց։ Այդպես չէ՞։ Նա մեռավ, որ այսօր իրավունք վերապահի իրան, ոչ թե որպես Աստված, որ լի իրարժեք իրավունք ուներ, բայց նա չհամարեց դա, այլ իր կյանքը տվեց, որպեսի ամեն իրեն հավատացողի համար կյանք շահի։ Եվ վերջո մի քանի հարցադրումներով կանք մեր խոսքի ավարտին։ We must speak the name of Jesus publicly because we are commanded to do it, but also because people need to hear about it. Իշիր, եթե ես ու դու չխոսենք Քրիստոսի մասին, ու եթե ես ու դու Քրիստոսին չվկայենք, այս դրսի մարդը, ով ուզում է լինի, քո կինը, ամուսինը, երեխան, նորեն չեմ ուզում կրկնել, էլ ումից պետք է լսի Քրիստոսի մասին։ Այն նույն խոսքերը հիշենք, որ Քրիստոս իր աշակերտներին ասեց. գնացեք եւ ողջ աշխարհը ավետարանեցեք։ Այսօր մենք նրա աշակերտներն ենք եւ մեր վրա պարտականություն կա ավետարանելու Հիսուս Քրիստոսին։ Եվ ամեն առիթ հիշիր, օգտագործիր։ Do you tell them what you believe in? Երբ որ առիթ խոսակցություն զրույց է լինում,
Փորձում ես ասելու, թե ինչի ես հավատում դու? Do you say something about Jesus? Փորձում ես ասել ինչ որ մի բան Քրիստոսի մասին? Ամեն մեկիս կյանքում եղել է սայթակումներ, եղել է ճնշումներ, եղել է պահ, որը չեն կարողացել մեր մեջ ուժ գտնել, դա անցյալը ոչինչ չես վերադարձնի, աղոթենք, որ թշնամին երբեք մեր մեջ վախ ու կասկած չբերի, աղոթենք, որ միշտ ունենանք բաժին նրան վկայելու, քեզ կբերեմ այդ փառավոր Հիսուս Քրիստոսի ձեռքերի մեջ, ամեն